garni crystalline amovjur patmakanakh pyurits Տիկին Զորաբյան, մենք տեսնում ենք բավականին մեծ հետաքրքրություն կա, չնայած տոնավաճառը 1 ժամ է ինչ մեկնարկել է, բայց բավականին մեծ հետաքրքրություն կա եւ այստեղ նաեւ տեսնում ենք արցախցիներին ու ուզում ենք օրինակ վերցնենք, թե ինչպես կարելի ուժեղ լինել եւ ինչպես կարելի է փորձել նաեւ այս պայմաններում աշխատել արարել։ Պատմեմ, հիմա դուք կսարսափեք, երբ որ գալիս էի այստեղ, միմիամիջև մենք այս տոնավաճառին բարեգործական կանդրադառնալ, երբ գալիս էի այստեղ, ինձ մի արցախցի զանգահարեց կին, Տաթև անունով, ասեց հայրս մահացել է եւ կարողա մի ինչ որ սկո ծառայության անունի ինձ հուշեք, որ ճանաչում եք, որ կարողանա այդ ծառայությունները անվճար մատուցել, հասկանում եք, այդ սքի մեջ, այդ ողբերգության մեջ մարդիկ իրենց մեջ ուժ են գտնում, ինչ որ խոսելու, ես ասում եմ, ես խոնարհվում եմ մեր արցախցի կանանց տոկունության ուժի առաջ, այն ինչ որ տեղի ունեցավ սեպտեմբերի այդ մի քանի օրերին, երբ որ 2 օրում 110,000 արցախցի, 30,000 երեխա բռնի տեղահանվեց իր հազարամյակների բնորանից, այդպիսի մասշտաբի հումանիտար աղետ, ես ձեզ ասում եմ, որպես նաև եվրոպական կառույցներում շատ երկար տարիներ աշխատած պատգամավոր, ես չեմ հիշում 21-րդ դարում, որ 2 օրում երկիր դատարկվի, այսպիսի հումանիտար աղետ, այսպիսի հումանիտար ճգնաժամ չի եղել, բայց ես մարդիկ, ես կանայք, իրենց մեջ ուժ են գտել, ինչի ես եմ Նունե Ներսիսյանը որոշեցինք, իհարկե հիմնական կազմակերպիչը նախաձեռնողը, ես ոնց որ ասած ֆոնն եմ ապահովել, հա, քարոշչական էս ամենի, որոշեցինք այսպիսի մի իդեա, հա, զարթնեց մեզ մոտ, որ ինչ անենք, որ այս կանայք ոչ միայն կարողանան, մեր արցախցիները ոչ միայն կարողանան, ուրեմն իրենց ձերքի աշխատանքը այս օր իրացնել եւ ոչ միայն կանայք, այլեւ տղամարդիկ, որտեղ Սամվելին դուք խոսեցրեցիք, հա, այն մեղրի որակը, որ ունի Սամվելը, ես ձեզ ասում եմ, որպես մեղրից լավ հասկացող մարդ, գրեթե չկա ուղակի, ոչ միայն իրացնել, որտեղ մեր խնդիրը դա չի, բնականաբար այսօր դեռ գալու են, միջև ժամը 4-ը ուժի մեջ, հա, եկեք, ուրեմն ֆուդ պարկի մոտ, միջև ժամը 4-ը, այս ֆանտաստիկ սիրուն, ֆանտաստիկ համով տոնավաճառն բարեգործական, եկեք օգնեք ոչ միայն մեր արցախցիներին վաճառելու իրենց ձերքի աշխատանքը, այլ նաև գործատուներին եմ հրավիրելու, այսպիսի թթու դնողներ, այսպիսի մի հատ էս փախլավայի որակը նայեք, էլի մի հատ բարակությունը նայեք, խանութում փախլավա էս առնում, 10 մեռելի գլխի մեռելը հետ կգա, այսքան հաստ մեջը չզզվում ես, կա մի հատ նայեք, էլի կներեք, էլի մի հատ մեկը տվեք, ահա նայեք, էլա ահա մի հատ էս որակը, մի հատ էս բարակությունը նայեք, մի հատ էս գաթաների, այսինքն ինձ էլ համով է, մի հատ որակը նայեք, էլ այսինքն եկեք ոչ միայն գնելու, այլ նաև գործատուներ, այդ ձեր սրճարաններում, ռեստորաններում, որ բերում ես դայաղ եք անում այդ ձեր չորացած թխվածքները, դուք պիտի ամեն ինչ անեք, որ այդպիսի մարդկանց հետ պայմանագրեր, մշտական իրենց աշխատանքը իրացնելու, մի հատ այդ մոմերը նայեք, այդ ակնամոմերը, հերվի, միջև էստեղ այդ մոմերի, այս ձերքի աշխատանքը նայեք, հոտը գալիս է, ինչ ասեմ, հրավիրում եմ բոլորին, հրավիրում եմ գործատուներին, օգնենք, մենք պիտի հասկանանք, որ այսօր մենք չունենք պետություն, իրանք ինչ անում են, ընդամենը քամի են տատանում, մենք պիտի հասկանանք, որ ինձ համար ցավալի բան պիտի ասեմ անի, եւ նորից պիտի զարմանքով ասեմ, այսքան անհաղորդ այս ողբերգությանը, ոնց որ հիմա սփյուրքն է, եւ դեմագոգիա չանեք, այդ դերասանություն չանեք, բա 44 օրյային 50 եվրո տվեցի տարանկերան, այս մարդիկ ինչ մեղավոր են, որ Հայաստան հիմնադրամին մի հատ 50 դոլար կամ եվրո եք տվել մեռակերեսով տալով, հերիքա արդեն, ասում եմ, բացի մի քանի սփյուրքյան կազմակերպություններից եւ անհատներից, որոնց իմ խորին շնորհակալությունը, անհատներ, երեք մի հատ կին, Հայկուշ Նազենյան չեմ ճանաչում, նախկին լրագրող, երեք ընտանիքի մի վարկյանում գումարը փոխանցեց, լուր համեստ առանց ասելու, այսքան անհաղորդ ոնց որ սփյուրքն այս ողբերգությանը, նկատի ունեմ Միացյալ Նահանգների եւ Եվրոպայի սփյուրքը, Ռուսաստանը ինչ որ բան անում է, երբեւե չի եղել, այս մարդիկ ինչ մեղավոր են, որ Հայաստան հիմնադրամից ձեր փոխանցած 50 եվրոն կամ 10,000 դոլարը այս կառավարությունը վերցրել, ինձ պրեմիա տվել, որ հիմա ձեր ոչինչ չանելը, ձեր իբր հավատը կոտրել, բայց միչեմ ձեր հավատը վերականգնեք, Հայաստանում էլ արցախցի չի մնա,
Dajan viciacagruțiunea. Mius cormit, asumen, gitec, menk, iete ce încurarcum, în petuțiun nerevortera, prumen, curarcumen, uzumen că n-ai ftesnele, gumar nerevonțați asfum. Mi-a duc vestai, ghitecați, ocnuțiunea, varchere, n-ai evarța haireană. Ies erele în pat gamavor, iesim zerovem, hazaran, cam Strasburgum, sehmel, nu în Turcain, nu în Turcain, nu în Hunastanin, inceasem. Miliardavor dolarneri, hoscă 500, 600, 700 milion euro în masina, pakistanerii tegavorelu, nerans caricnere hocalu, ojandakutun, europacan miuțunit, gumarner talu. Et maker cu 1 milion euro vor ruha acum în miciazga în caruțnere. Harur hazard, harur tas hazard mart, hait nevela pohoțu. Et gumarnere vocincen. În țavali handep vor Europa can caruțnere, hat ca țelen, Siria can cecnajami, Libia can paterazmi, Emius paterazmi, Nijamana, Ket petuțiunerin. Nensor mersirii, haine nachisnere, vor asume în miața, nahangnere, gumara, hat ca țum, da in petuțiunna, iesin ce anem, duc parza pe demagogia, eu vex bahvum, vor te et gumarnere, vor esor, mici ați gai în caruțnere, hat ca țumen, haia stanim, pasta candeli, caricnere, hocalu hamar, zero tocosna, en gumarneri, vor tervele în acuțe. Խորհրդակ անհատներին փոխանցեն, եթե պետության նկատմամբ չկա վստահ։ Ես էլ ասել եմ, image-ը տեսելեք, image-ը դարձել է ալտերնատիվ սոցիալ նախարարություն։ Այդպես էլ ասել եմ, չեք, ես ասել եմ, ավելին մի վստահեք պետությանը, ավելին ես կոչ եմ արել պետությանը չտար։ Image-ում տեղադրված են հարյուրավոր հեռախոսահամարներ, image-ում տեղադրված են այնպիսի տների նկարներ, որ այդտեղ երեխա չէ, այդտեղ շնչավոր արարած անգամ հնարավոր չի պահել, բայց ինչի՞ մեկը չեք օգնում։ Ինչի մեկը անհատապես չեք վերցնում հեռախոսը, զանգում է մարդուն, ասում ես, չգիտեմ, 100 եվրո կուղարկեմ, երկու հատ կաֆե լար։ Այսինքն անհատապես հասցեական թիրախային, ես չեմ ասել է պետությանը փող ուղարկեք Հայաստան հիմնադարանին, ավելին կոչ եմ արել իրանց չտալ, որտեղ այդ գումարը նորից գնալու է իրանց պրեմիաների, անհատական, հասցեական, բոլորիս էջերում, իմ, չգիտեմ, Սոֆիայի Հովսեփյան, մյուսի էջերում, հարյուրավոր հեռախոսահամարներ կան, չեք տեսնում, հա՞։ Այդ ամեն ինչը տենում եք, այդ չեք տեսնում, ինչևէ, նպատակը սա է, սիրելի Անի, որ մարդիկ գան, ոչ միայն այսօր այս ամեն ինչը մենք կարողանանք սպառել, այլ նաև արցախցիները կարողանան այսօրվա հացի հարց լուծել, այլ նաև գործատուներին եմ հրավիրում, միջև ժամը 4-5-ը այս բարեգործական տոնավաճառը լինելու է, գան և մարդկանց հետ կնքեն պայմանագրեր։ Շնորհակալ եմ։ Եվ հասցեն, եւս մեկ անգամ հիշեց, որ food court հասցեն, ուրեմն տեղը բացատրեմ։ Ավտոկայանից, հա, իջնում ենք, դե որ գնում ենք դեպի ամերիկյան դեսպանատուն, Մաքսային, ուրեմն ծառայության դիմա շենքի, հենց դիմաց food court-ի բակում է։ Ես ենեմ, շնորհակալ։